Սարսե դուլի մարտը հրավերը մեկնարկել է ԱՄՆ-ում, որի նպատակն է եղել բարձրացնել ժողովրդի իրազեկվածությունը ամիոտրոֆիկ կողմնային սկլերոս հիվանդության վերաբերյալ և գումար հատկացնել այդ բուժման համար։ Այս ակցիան հավաքել է մեկ ամսվա ընթացքում ավելի քան 40 միլիոն դոլար։ Այժմ այս ակցիան մուտք է գործել Հայաստան և մենք կարծում ենք, որ նշված հիմնադրամին գումար փոխանցելու փոխարեն կարող ենք այդ գումարը նվիրաբերել Հայաստանի մանկատներին կամ գիշերօթիկներին։ Այժմ իրականացնելով Սառցե Դույլի մարտահրավերը, մենք մարտահրավեր ենք նետում Արամեն Պետրին, Կարգին Հայկոին, Լիլուին և Ռաֆի Օվանիսյանին։ Դուք ունեք 24 ժամ, որպես ընդունեք մարտահրավերը կամ կատարեք նվիրատվություն։ Կամ երկուսը միասին։